Նախատնական գնումներ կատարելու ցանկությունը փորձանք դարձավ Գյումրեցի Լուսիայի համար ոչ խանութ հասավ, ոչ էլ տուն դարձավ. Էխեքս բանգացոր նկվանային, աղջիկս կնաց ծամայր ծամարն կամ եսիս տետ որձպես կաներ ծամ խանութ. Գնացոր խանութ բանան վերստնեմ, էր ոտկս այտագես ու գերեմ, ու խավար չեմ էլ է. Լուսյան աչքերը մեկ էլ բացել է Գյումրի բժշկական կենտրոնի վերակենտրոնացման բաժանմունքում մեկ օր անցկացրել է անգիտակից. Հետազոտության պախտորոշվել է կոմատոս վիճակ օրգանիզմին տանուշքի սառեցում, ընդունվել է վերակենտրոնացման բաժանմունք ծանր անգիտակից վիճակում. Թե ինչքան է Լուսյան Սառնամանիկի փողոցում ընկած մնացել չի հիշում, շտաբուժօգնության կայանի աշխատակիցներն են նրան գտել ու տեղափոխել հիվանդանոց, մինչ այդ հասցրել է ցրտահարվել մարմնի տարբեր հատվածներ են վնասվել. Հիվանդի մոտ կա նաև ձեռքի ֆալանգների ցրտահարության առաջինից երկրորդ աստիճան է։ Գիտակցն վերականգնվել է, որից հետո հիվանդը տեղափոխվել է տրավմատոլոգիական բաժանմունք։ Գործն ամպուտացիայի չի հասնի, բժիշկներն ամեն ինչ կանեն կնոջը մատների չզրկելու համար, ներկա պահի նրա կյանքին վտանգ չի սպառում, սակայն տևական ժամանակ է մնալու բժիշկների հսկողության տակ, ստանում է դեղորայքային բուժում պարբերաբար հետազոտվում է։ Արմեն Հիմինասյան, Արտուր Մարգարյան, Ազդարար։